Սկսենք առաջին հարցից։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հիմնական զեկուցող երկրորդ ընթերցում, հիմնական զեկուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան։ Պարոն նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ ընդունված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24 ամսյա ժամկետը փոխարինել 18 ամսյա ծառայության ժամկետով, դրա գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի 1-ից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ Ծառայության ժամկետի կրճատումը չի տարածվելու 2026 թվականի հունվարի 1-ի դրությամբ պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող զինծառայողների վրա։ Առաջին ընթերցման շրջանակներում օրենքի նախագծի վերաբերյալ Ազգային ժողովի պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել եւ կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ չեն կատարվել։ Խնդրում եմ հավանություն տալ երկրորդ ընթերցման ներկայացված օրենքի նախագծին։ Շնորհակալ եմ։ Հարցեր նախարարին։ Գեղամ Մանուկյան, խնդրեմ։ Առաջին ընթերցման ժամանակ գործուղման էի, դրա համար ներկա չէի նիստին, բայց հրապարակային դիրքորոշումս մանրամասն ներկայացրել եմ։ Պարոն Պապիկյան, մի հատ այսպիսի, որ ասում եմ, որ շատ հափշտապ էր։ Տեսեք, այս օրենքը, որ մտավ ուժի մեջ, պարտադիր զինվորական ծառայությունը դառնում է 18 ամիս։ Բայց գործում է եւս մեկ օրենք, Հայկ Սարգսյանի հեղինակած օրենքը, այդ բանակից խուսափածների, որոնք վճարման դեպքում ինչ որ ժամկետներ են, բայց այդ օրենքը շարունակելու է գործել, որտեղ նշված է 24 ամիս։ Այսինքն բազմաթիվ օրենքներում անհամապատասխանություն է։ Ոնց են հասցնելու, որ բոլոր օրենքները համապատասխանեցվեն այս ձեր ներկայացրածին։ Շնորհակալ եմ։ Նշեմ, որ պարոն Սարգսյանը նույն օրենքի շրջանակներում նոր փոփոխություն է առաջարկել, որը կառավարության կողմից հավանության է արժանացել։ Ենթադրում եմ դրա շրջանակներում հնարավորինս արագ կարող ենք դա փոխել, եթե նման հարց է ծագել։ Նաև մեր իրավաբանական վարչությունը կարծում եմ այստեղ անելիք կունենա։ Որտեղ ենթադրում եմ, որ բազմաթիվ օրենքների մեջ այդ 24 ամիս, 18 ամիս անհամապատասխանություն է, ճիշտ կլիներ, որ շատ արագ կարգով այդ արվի։ Շատ լավ։ Հարցեր չկան ուրիշ։ Հարակից զեկուցման համար ձայնը տալիս եմ ինձ։ Հարգելի գործընկերներ, առաջին ընթերցման ժամանակ, երբ որ Գեղամ Մանուկյանը բացակայում էր, մենք բովանդակալից շատ մանրամասն քննության ենք ենթարկել եւ ըստ էության այս փոփոխությունը այն բարեփոխումների շրջանակներում է, որը որ մեզ նախատեսված է բանակի հիմնական պրոցեսները բարեփոխված տեսնելու շրջանակներում։